Այդքան համայնապատկեր մրցութային ժամանակակի վերջին ամբլոասուլիսն է եւ պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու մրցույթում առաջադրված երկու դիամետրաժ խաղարկային ֆիլմ՝ Սուրեն Բաբայանի «Փուշը» ֆիլմը եւ Հայկ Քոչարյանի ֆիլմը, որը թարգմանվածը խնդրում եմ բնական եղի, բայց ես կարծում եմ նորմալ, այո, նորմալ եղի, որովհետև այնտեղ իմաստային նշանակություն ունի այդ նորմալ եղի, ավելի շատ այդպես հանդգնող բան է, այսինքն ինչ-որ մի երանգ ունի այդ թարգմանությունը, իսկ այստեղ թարգմանությունը մի քիչ կարելի է փոխել։ Դե ինչ շատ ժամանակ չկորցնելու համար ասեմ միայն նաև, որ Անետ Լևիսն է այստեղ ներկա, որը Հայկ Քոչարյանի ֆիլմի գլխավոր պրոդյուսերն է, մեզ հետ են նաև Ժան-Պիեր Նշանյանը, որը «Փուշը» ֆիլմի գլխավոր դերասանն է եւ կինոերեկության Սուրեն Բաբայանի գլխավոր դերասանը, Ժանոն եւ Ինայի Հայնու եւ «Փուշը» ֆիլմերի, ինչպես նաեւ Կարինե Քոչարյանը, որը գծային պրոդյուսերներից մեկն է ֆիլմի, արդեն Հայկ Քոչարյանի։ Thank you for coming to this press conference. This is the last press conference which will present the Armenian Panorama films. We will present two of the feature fiction films presented in this year's program. One of them is a film by Suren Babayan entitled As a Thorn, and the other one is Please Be Normal by Hayk Kocharyan. And except the part from the two speakers, Mr. Hayk Kocharyan and Suren Babayan, we have hosted today also Mrs. Karine Kocharyan, who is the line executive producer of the film of Hayk Kocharyan, and Jean-Pierre Nashanyan, who is actually performing in Suren Babayan's film, and the general producer of, he's the leading actor of the film, and Mrs. Annette Lewis, who is the general producer of Hayk Kocharyan's film Please Be Normal. Ես մեծ սիրով խոսքը փոխանցում եմ պարոն Բաբայանին, ներկայացնելու ֆիլմը եւ պատասխանելու ձեր հարցերին։ Ֆիլմը նայել եք։ Այո, ծանոթ եմ։ Շատ ավանդական է, միանգամից հարցերին, խնդրեմ հարցերը։ Դուք ձեր տեսանկյունը մի քիչ ներկայացրեք մեզ։ Ձեր ասելիք ինչ է ձեր ասելիքը։ Ինչ բացի։ Ձեր ասելիքը ուզենայի միատ իմանալ, ֆիլմը չէ նայել։ Դե ուրեմն ասենք ամեն ինչ ասես։ Ճիշտ եք հասկացել։ Я поглазам. Ճիշտ եք հասկացել։ Խնդրեմ հարցեք։ Լավ, որ եք ասել։ Առաջ է, արդյոք ձեր հետ։ Հա, արդեն իշխում եմ, հա։ Խնդրեմ։ Դուք հարազատ էիք մնացել ձեր ֆիլմի տարածքի ֆիլմը դառնելու Այդպես ատում։ Բայց ես չի ասում շատ։
ես դեզանից սպասում ենք ասեք երկում ենք շատ, բայց պարում, երկում, իս դուք դեպի այն կոմ են դնացել։ Երկի բալանց կա, կա բալանց։ Այդ խամը ես լավ գիտեմ։ Հեշտ բան չկա իմ համար կյանքում, անհավան թատերական կամ կինո արվեստում տվյադեպքում, հեշտը շատ հեշտ ատրվում որոշ մարդկանց, որոշ ֆիլմերում, որոշ անելիքներում, ինչ-որ մենք տեսնում ենք մեր շուրջը, չեմ կարծում, որ որևէ լուրջ և ասելիքով ծանր գործ կարելի է այդքան հեշտ այդ ամեն ինչը ներկայացնել։ Մետակի բան ասում Սուրիկը, երբ մենք սկսում ենք աշխատել, ասում եմ, մենք ամեն անգամ, ոնց որ առաջի անգամ նստում ենք ինչպես աշակերտական նստարանից և սկսում ենք այդ ամեն ինչը։ Ինձ շատ հեշտ է Սուրիկի հետ աշխատելը։ Տարիների ընթացքում լինելով 40 տարվա ընկեր արդեն, ոնց որ ես իրան գիտեմ, և իր զավեշտական, և իր ծանր բնավորությունը, և թեթև կողմերը բնավորության, այնպես որ ես պրոբլեմ չունեմ այդ հարցում։ Իսկ լինել ֆիլմում մեր հոգեի վիճակում, դա մեր աշխատանքն է, ուզենք թե չուզենք, մենք պիտի մարմնավորենք մի մարդու, որը տվյալ դեպքում կերպար հասկացողություն ես չեմ ընդունում, դա ես եմ այդ վիճակներում։ Վարձա դժվար է, բայց ամենակարևորը վերջում թե ինչ է ստացվում այդ ամեն ինչից, եթե կարողացա բարձրացնել։ Խնդրեմ այլ հարցեր։ Անպայման թողնում եք ազդեցությունը, շատ դժվար է մտնել էդ իրավիճակի մեջ և հետո դուրս գալ եք իր իրավիճակից։ Այն հարցեր։ Հարցում եք մայց։ Իսկ ունեք հիմա նոր ծրագիրը նոր ֆիլմ տարել և ժանը դումազնացի։ Այո։ Ես նոր տրիլոգիա եմ սկսում, այո, ես երեկը վերջակրի միակը տրիլոգիա եմ սկսում, առաջի ֆիլմը սենարը գրասա և ես, ենի Լևոն Խեչյանի գործով եմ անել, ընդեղ մի պրոբլեմ կա, որ սենարը գնեցին, բայց ֆիլմի փողը չեն տալիս։ Ինչ ասեցի, Աստված լսեց դա։ Դա որտեղ հետաքրիրատ ես մեզ շարունակության մեջ։ Շատ հետաքրիրատ ես մեզ շարունակության սկսում։ Չունենք հարցեր, պարոն Բաբայանին։ Կամ ֆիլմը չենք հասկացել, ավելի շատ ենք հասկացել, դրա համար հարցեր չկան։ Իսկ ով ասել, որ ֆիլմը պիտի հասկանա։ Հա։ Ուսանողական բան ասեցի։ Դες ինչ պրոֆեսիոնալը ճիշտ ասում։ Շատ լավ, ես առաջարկում եմ անցնել արդեն հաջորդ ֆիլմի, եթե ընթացքում հարցեր ունենք պարոն Բաբայանին, եթե պարոն Բաբայանը ցանկանա մնալ մինչև վերջ, կարող եք նորից հարցեր տալ։ Հնձեմ հայ։ Եսի կարող եմ գնալ չէ։ Հայսնիք անիտեք ձեզ որ եմ։ Հայսնիք անիտեք ձեզ որ եմ։ Մեկ եմ։ Հայսնիք անիտեք որ ֆիլմում չի երեկ։ Արտադրական կողմում, որտեղ գիտենք, որ Ամերիկայում ես արտադրել ֆիլմ կայանաների բարդությունների մասին, կամ չգիտեմ,
ընդերգի հետ աշխատանքի մեխանիզմի մասին էլ ամեն մասի մեջ պետականյակ կարջն էր կայացնում։ Նախորդ մով շնորհակալություն հայտնել Մոսկվի Ծիրանում փառատոնին, որ մեզ հրավիրեցին։ Սա իմ առաջին Հայաստան 24 տարվա մեջ, ես այստեղ եմ ծնվել, և իհարկե մեծ նշանակություն ունի վերադառնալ առաջին անգամ ֆիլմով։ Ցավոք ոչ ոքը ֆիլմը չի տեսել դեռ, որտեղ այսօր է ցուցադրվում դրամա 10-ին կինո Մոսկվայում, բայց շնորհակալություն։ Ֆիլմը նկարահանվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամերիկյան դերասանների հետ։ Մի քանի խոսքով անձնավորության արվեստագետի մասին է, որը փորձում է իր տեղը գտնել ընտանիքի մեջ, փորձում է իր տեղը գտնել որպես հայր, փորձում է իր տեղը գտնել հասարակության մեջ և փորձում է ինքն իրեն գտնել որպես արվեստագետ։ Ֆիլմը բնականաբար օտոբայոգրաֆիկ չէ, բայց պերսոնալ է, որովհետև ինքս ես մի տարիքում եմ ինչ-որ մի տեղ եմ իմ կյանքում, որ այդ հարցերի մեջ են։ Ես շատ բախտավոր էի ունենալ շատ հրաշալի դերասանական խումբ, Սեմ Ուորսթոն, որը աշխարհահռչակ դերասան է, ամերիկյան ֆիլմերի և TV սերիալների, իր դուստրը իրական կյանքում, Էլիզաբեթ Ուորսթոնը, և իր son-in-law, իր պեսան իրական կյանքում, Լուիս Կանսելմի, և ինչն է հետաքրքիր, որ այս դերերը բոլորը խաղում են պարալել դերեր ֆիլմի մեջ, այսինքն Սեմ Ուորսթոնը խաղում է հայր, Էլիզաբեթ Ուորսթոնը խաղում է իր աղջիկը և Լուիս Կանսելմին խաղում է իր պեսան։ Ֆիլմը հեշտ չէր նկարել, Նյու Յորքում ֆիլմերը ընդհանրապես հեշտ չեն նկարել, որովհետև մեծ կոմպետիցիա կա և մեծ քաղաք է, բայց մենք շատ բախտավոր էինք ունենալ այդպիսի հրաշալի կազմ և հրաշալի քրու և հրաշալի պրոդյուսերներ, որոնք հավատացին ֆիլմին և կարողացան դա իրագործել։ Մի քանի ուրիշ հետաքրքիր փաստեր են ֆիլմից, Էլիզաբեթ Ուորսթոնը խաղում է հղիկին մոտ 7 ամսվա և ինքը իրականում հղի է ֆիլմում, որը մեզ ահագին հետաքրքիր բան տվեց։ Եվ մարդու ամուսին իրական կյանքում շատ հետաքրքիր դինամիկա է, որ մենք օգտագործեցինք։ Եվ ֆիլմը նկարված է Նյու Յորքում և Քնեքթիքըթում, և մենք շատ երջանիկ ենք, որ ինչպես ստացվեց, և շատ ուրախ ենք այստեղ լինելու։ Շնորհակալություն։ Խնդրեմ հարցել, եթե կան հարցեր։ Մենք ֆիլմը ցուցադրել ենք նախորդ, նաև մամուլի համակապակցված։ Ահա, փորձեց ասել։ Այսինքն հնարավորություն ունեցել են մեր ներկայացուցիչները միապատական դիտելու ֆիլմը նախապես։ Խնդրեմ հարցել հայտին, եթե համեցեք։ Գիտեք, ֆինանսները միշտ համար առաջինն են իրականչուր տեղում աշխարհում, որովհետև Նյու Յորքում շատ ռեժիսորներ կան և շատ տաղանդավոր ռեժիսորներ կան և բոլորը հրաշալի մտքեր ունեն։ Հիմնականում ուղղակի պետք է անընդհատ շարունակեք, անընդհատ հետ ապնդեք, անընդհատ առաջ գնաք և անընդհատ վրան մնաք, որպեսի պրոջեկտը առաջ գնա։ Եթե դա կարողանաք անել և ունենաք լավ դերասանական կազմ, որոնք կարողանան ֆիլմին քաշվերել, և ունենաք պրոդյուսերներ, որոնք կուզենան այդ ռիսկը վերցնեն, այդ ժամանակ կստացվի, բայց շատ դժվար է, ոչ մի բան չեմ անկեղծ ասեմ, որ այդ կոնցեպտը, որ ամերիկայում չգիտեմ ինչի ֆիլմ ավելի հեշտ է նկարել, լիովին սխալ է, շատ շատ դժվար, և շատ քիչ մարդիկ են կարողանում անել, մանավանդ օթյուր ֆիլմեր, որոնք անձնական ֆիլմեր են, անձնական ռեժիսորների, անձնական մտքերով, շատ ավելի է դժվարանում, որտեղ ամեն տեղ աշխարհում մարկետը շատ փոքր է դրա համար, և մենք շատ բախտավոր ենք, որ կարողացանք սա նկարել։ Ոչ, ոչ, ես հիմնականում միայն մի սցենարի վրա եմ աշխատում, մինչև ֆիլմը չվերջանա, ես չեմ կարող տարբեր ֆիլմերի վրա մտածել կամ աշխատել։ Նո, ես եմ գրել, սցենարը ես եմ գրել, սո ընտրություն չի եղել։ Սցենարը օրիգինալ է, իմ գրած սցենարն է, ընտրություն չի եղել, միտքը ծակեց, սցենարը մոտ 1.5 տարի տևեց գրելու, և մոտ ամբողջ ֆիլմը 4 տարի տևեց նկարահանելու համար։ Սո սա օրիգինալ սցենար է, և այս ֆիլմն էի ուզում նկարել, սա կարևոր միտքեր իմ համար, և ուրիշ ոչ մի պրոյեկտ չեմ ունեցել, ու մինչև վերջ հասցրեցինք մի ֆիլմ։
Մինչև այդ այս աշխի ես իմ սենարով և որպես պրոդյուսոր աշխատել եմ ֆրանսիական ամերիկյան ֆիլմի վրա, ոչ մի Manhattan Romance, որը նույնպես հայտնի դերասանների հետ է, Jean-Marc Barr և Basil Lebesgue, և սա իմ առաջին ֆիլմը որպես ռեժիսոր, սցենարիստ, պրոդյուսոր, բայց ես մեկ պրոյեկտ եմ ընտրում, գրում եմ և չեմ չհեռանում, մինչև պատրաստ չլինի։ Կնդրեմ հարցել, ես մի հարց ունեմ այդ, ես միշտ բաց ես քննում եմ հանդես այդ փոքրը, ես ուզում ես ուզում եի հարցնել Հայկին, որ դեբյուտային ֆիլմ անել և հենց ընտրել այդպես ավելի հեղինակային կինոյի տեսակ, որ ամբողջ աշխարհում, այսինքն տարածման և իր production-ի իմաստով բավականին բարդություններ ունի, բացի փառատոնները։ Այսինքն, որն է հիմնական նպատակը ընտրել կինոյի այդ տեսակը, հատկապես երբ որ դեբյուտային քո աշխատանքն է, և արդեն կա հաջորդ քայլը ոսկե ծիրանից հետո ֆիլմին ինչ ապագայի սպասում, այսինքն էկրան կբարձրանա ֆիլմը, ինչ ճանապարհ կունենա իր հետագա կյանքում։ Նախ ասեմ, որ ֆիլմը New Hampshire, Ամերիկայում, New Hampshire Manhattan International Film Festival-ում շահեց Audience Choice Awards, հանդիսատեսի համակրանք մրցանակը, որով մենք շատ հպարտ էինք իհարկե։ Երևի գիտեք, դա մարդու արվեստագետի խառնվածքից է գալիս, երևի անմես են ինչ-որ կարող ես, այսինքն են ինչ-որ դրդված ես, ես հետաքրված եմ օրիգինալ արվեստով, օրիգինալ ֆիլմով, բայց դա չի նշանակում, որ կոմերշալ կոնցեպտից դուրս եմ կամ հետաքրված չեմ, ինձ թվում է ամենահետաքրքիր արվեստը, երբ որ կոմերշալ և արվեստը կարողանում են բալանսի գան, և կան ռեժիսորներ, որոնք դա անում են և շատ հաջողակ են, սա իմ նպատակը դրան հասնելն է, իսկ ինչ վերաբերվում է ֆիլմի ապագա ճանապարհին, այո, շատ աշխատանք կա դեռ, ոսկի ծրայստում ևս մի քանի ֆեստիվալներ ունենք, որ դեռ խոսակցության մեջ ենք, վերջնական չէ, բայց անպայման Նյու Յորքում 60 պետք է լինի, պրեմիերա պետք է լինի, հուսանք, որ աշնանը, որովհետև մենք մեծ հավեսապես ենք Նյու Յորքում և հոսանք բոլոր Նյու Յորքի դերասաններ են, հայտնի դերասաններ են, սո մեծ բացում է լինելու և այնտեղից շարունակելու ենք առաջ գնալ։ Սա այսինքն հլ ընդամենը շատ փոքր տոկոսն ենք արել աշխատանքի։ Ընդրեմ հարցեր, մի հարցել ես Տիկին Քոչարյանին ունեմ, Տիկին Քոչարյան, եթե Հայկը չլիներ ձեր որդին, ես պատասխանեմ նոր, որտեղ հետ միասին չի աշխատում, եթե Հայկը չլիներ ձեր որդին և ձեզ նման նախագիծ առաջարկեին որպես պրոդյուսերի, դուք կհամաձայնեք այդ նախագիծը իրականացնել և ինչու։ Մանկավարժականի կինո դեմադրիչների և թատերականի դերասանական և ռեժիսորական բաժիններում դասավանդելը։ Եվ ինձ թվում է, որ և շատ եմ սիրում երիտասարդներին ու անընդհատ աշխատում եմ, ես իրենց ասում եմ, ես ավելի շատ ձեզանից սովորում եմ երևի, քան թե ձեզ սովորեցնում։ Եվ այստեղ ինձ համար կարևոր չէ ընդհանրապես, թե ինչ տեսակ ֆիլմ կստացվի, անշուշտ կարևոր է, բայց ես դրան, այսպես ասած, իմ ակցենտը դրա վրա չեմ դնում, ես դնում եմ ավելի, թե որքանով է այդ երիտասարդը հետաքրքիր, որքանով է այդ երիտասարդը մտածող, ինտելեկտուալ, տաղանդավոր, և եթե ես տեսնեմ, որ այդպիսի երիտասարդ է, որ ունի այդ պոտենցիալը, անշուշտ ես սիրում եմ ռիսկը, կինոն ռիսկ է,
մտնում ես այդ ռիսկի մեջ, եւ ֆինանսապես, եւ հոգեպես, եւ աշխատանքով մտնում ես այդ ռիսկի մեջ, որովհետեւ դիմացը տաղանդավոր երիտասարդ է։ Եթե մենք անընդհատ բարանենք ու ասենք, ախր չգիտեմ ոնց կլինի, մենք երիտասարդներին տեղ չենք տա, ուժ չենք տա։ Անշուշտ ավելի հեշտ է մտնել մի ֆիլմի մեջ, որը գիտես, որ արդեն կայացած բեմադրիչ է, բեմ ռեժիսոր է, եւ ոնց է լինի, նա մի լավ բան կանի, եւ դու էլ քո դրած դրամն էլ հետ կբերես, քո դրած աշխատանքն էլ, այսպես ասած, գոհացում կստանա։ Բայց եթե դու ուզում ես, որ երիտասարդը, ես միջայլոց Սարո Վարժապետյան անունով մեկ հատ Նյու Յորքում, ես իրեն ինքը մոտեցավ ինձ Նյու Յորքում, ասեց, ես ուզում եմ, ասեց, կարճամետրաժ ֆիլմ նկարել, ձեզ չեմ կարող վճարել, բայց ուզում եմ, որ նկարվեք։ Ես ասեցի Սարո, ասեցի, ոնց կարող եմ ես հայ կինոռեժիսորին, ես չգիտեի կարգին իրեն բաները, ոնց կարող եմ ես ոչ ասել, մենք ինչ ենք անում, մենք աշխարհում երբ որ մեկ հատ հայ անուն ենք լսում, հպարտանում ենք, բայց մենք մտածում ենք, որ այդ հայ անունին, այդ իրեն կայանալու ճանապարհին պետք է նեցուկ կաննեն։ Այնպես որ ֆիլմը եղել է մեր մոտ։ Ես գիտեմ։ Այնպես որ հավատացեք, անշուշտ երբ որ հայտնի են տղաները, ես իրեն ավելի լավ գիտեմ իրեն պոտենցիալը եւ գիտեմ, թե ուր է գնում, ինչպես է սկսում եւ ուր պիտի հասնի։ Հայկը չասեց ինքը հիմա նոր սցենարի վրա է համարյա վերջացնում, բայց հավատացեք, որ ամեն մի պոտենցիալ եւ շնորհ ու տաղանդ ունեցող երիտասարդի կողքին ես պիտի կանգնեմ, եւ դա ինձ թվում է ամենաճիշտ ձևն է ապագա կերտելու։ Շնորհակալություն։ Խնդրեմ հարցեր։ Երկու դերասանուհին էր կան ֆիլմում։ Ադուքրայել եք ֆիլմը։ Okay. So Elizabeth Waterston, դրանք իրանք ընտանիք են իրական կյանքում։ Այսինքն քույրեր են։ Չէ, երկու դերասանները քույրեր չեն, բայց դերասանուհին, քվի դերասանուհին, եւ իր հայրը, եւ իր ամուսինը իրական են։ So այս սցենարը գրված է ընտանիքի համար, այդ ընտանիքի համար։ Իրանք բավականին հայտնի Waterston ընտանիք են, որոնք ահագին ֆիլմերում են նկարագրել, Օսկար նոմինետի դերասանուհին։ Այո, Օսկարի նոմինացված, Սեմ Ուորթոն Օսկարի նոմինացված դերասան է, նկարահանվել է մեծ ռեժիսորների հետ, Ուդի Ալեն, հայտնի տելեսերիալ կար Law and Order, իրականում եւ հիմա HBO-ի վրա նոր սերիալ կա, կոչվում Newsroom, այսինքն ցանկ լուրջ պրոֆեսիոնալ դերասաններ են, եւ ընտանիքի համար էր գրված, ես իր մոտեցա իրանց որպես դերասանուհիները, մեկը ընտանիքի անդամ էր, սա արդեն սցենարի մեջն է, երկրորդն էլ ուղղակի բախտավոր էինք, մինչեւ 4-որ նկարահանումից առաջ դեռ չունեին ճիշտ դերասանուհի, որտեղ շատ դերասանուհիներ կան Նյու-Յորքում, բայց մեզ պետք էր մեկը, որ մի քիչ հնդություն ունի եւ այդպեսի դժվարություն ունի մեջը, եւ քթանք 4-որ առաջ քթանք, եւ շատ ուրախ ենք, որ համաձայնվեց, եւ դժվար նկարահանումներ են շատ Ես ֆոտոգրաֆեր եմ համել, եւ իմ աշխատանքը ցուցադրվում է Նյու Յորքի գալերիաներում եւ վաճառվում է։ So ես ինքս արդեն միտքը ունեի, թե ոնց պես ֆիլմ ինչ տեսնենք այս բանը։ So ոչ մի բան չկա, ակսիդենտ։ Ոչ մի պատահականություն չկա։ Խնդրեմ այլ հարցեր։ Ես ևս մեկ անգամ Անետ Դևիսին եմ ողջունում, որ վերջում է նստել այս հարցը։ Եվ ինքը պետք է այստեղ լիներ իրականում մեր կողքին նստած։ Այնպես որ շնորհակալություն ձեզ այդ ֆիլմի պրոդյուսինգ անելու համար, եւ շնորհակալություն ձեզ մամլասուցի ներկայացումը։